Բարի երեկո, այս օրերին, երբ ազգը բանակ է դարձել, պայքարում են բոլորը, թե ռազմաճակատում և թե թիկունքում։ Այսօր առավել քան երբևէ հանուն մեր զինվորների մենք պետք է լինենք ուժեղ, անվախ և դրական սպասումներով լցված։ Պատերազմը բացի ֆիզիկական կորուստներից նաև հանգեցնում է բազմաթիվ հոգեբանական տրավմաների, սոցցանցերում մշտապես նորություններին սպասելը, ակտիվ քննարկումները, ինչպես նաև դիտավորությամբ թշնամու կողմից տարածված կեղծ տեղեկատվությունը հանգեցնում է բազմաթիվ խնդիրների։ Որն է իմ դերը, ես այս պահին ինչ կարող եմ անել։ Տարաձայնությունները, քաղաքական ընկալումները, դրանք պատերազմից հետո պահպանվելու են եւ կարող են սրվել եւ մենք իհարկե պարտավոր ենք պատերազմից հետո ել ավելի զգոն լինել։ Դուք ո՞նց եք, հո դուխից չեք ընկել, հո չեք վախենում, մենք լավ ենք։ Հեռախոսով իրենց համար հասանելի այն ամենը, ինչ մեզ համար է հասանելի։ Ճգնաժամերը իրականում մեզ նոր որակներ ձևավորելու հնարավորություն են տալիս։ Ստեղծված իրավիճակում անհրաժեշտ է սթափ գիտակցել իրավիճակը և հոգեբանորեն պատրաստ լինել բոլոր դժվարություններին։ Հոգեբանական բոլոր դժվար դրսևորումների մասին ենք այսօր խոսելու մեր հյուրի Անուշ Ալեքսանյանի հետ, համեցեք։ Պատահական չէ, որ մենք մի փոքր շեղվել ենք մեր ձևաչափից եւ այս օրերին մշտապես փորձում ենք անդրադառնալ բոլոր այն դժվարություններին, որոնք առաջ են գալիս։ Ասում են, թե որ այս օրերին զինվորի համար ավելի հեշտ է, քանի որ նա առաջնագծում է եւ կա մեկ տարբերակ։ Այդ մեկ տարբերակը դա հաղթելն է։ Մենք այստեղ մեր ապրումներով լցված հաճախ նույնիսկ միմյանց հետ խոսելիս ճակերտավոր բացասական տրամադրվածություն ենք ստեղծում մեր վախերով, մեր հույզերով եւ մեր սպասումներով։ Անորոշությունը բոլորիս կեղեքում է։ Ինչ անել, ինչպես կարողանալ դիմակայել այս դժվար իրավիճակում։ Գիտեք, իհարկե պիտի հասկանանք, որ շատ դժվար է եւ բոլոր խորհուրդները, որոնք որ հնչում են, մասամբ են աշխատելու, որովհետեւ մեզանից յուրաքանչյուրը իսկապես ունի անհանգստություն, վախ, մենք վախենում ենք մեր հարազատների համար, ընկերների համար, բայց շատ կարևոր է, որ այս հուզական դրսևորումները փորձենք ինչ-որ կերպ կառավարել։ Շատ կարևոր է, որ հուզական դրսևորումները վերածենք ինչ-որ գործողությունների, որոնք որ մեզ անընդհատ հորդորում են եւ խորհուրդ են տալիս անել, հա։ Շատ կարևոր է, որ մենք օգտակար գործունեությամբ զբաղվենք։ Այսինքն ինքներս մեզ համար հստակեցնենք, թե որն է մեր պատասխանատվությունը տվյալ պահին, հա։ Օրինակ, այս պահին մեզ անընդհատ ասում են նաև COVID վարակի հետ կապված, հորդորում են, որ մենք դիմակներ կրենք, ավելի պատասխանատու լինենք, մեզ հորդորում են հետևել պաշտոնական տեղեկատվությանը, մեզ հորդորում են նվիրատվություններ անել, եթե դրա կարիքը կա եւ կարող ենք։ Այսինքն եւ պայմաններ այո, եւ փոխանցենք այն տեղեկատվությունը, որը պաշտոնական է եւ դրա կարիքը կա։ Այսինքն մենք պիտի յուրաքանչյուրս մեզ հարց տանք, հա, այս պայմաններում, այս իրավիճակում ես ինչ կարող եմ անել։ Ինչու դուք այդ տարբերակումը դրեցիք, հա, զինվորների եւ մեր թիկունքի միջև, որովհետեւ զինվորները հստակ հրահանգ ունեն եւ հստակ անելիք ունեն։ Այսինքն իրենք շատ հստակ գիտեն ինչ է իրենցից պահանջվում, ինչ պիտի իրենք անեն, ինչպես պիտի վարվեն եւ ինչ որ իմաստով, եթե կարելի է այդպես ասել, իրենց անելիքը շատ պարզ է։ Մենք մի փոքր շփոթմունքի մեջ ենք ընկնում, հա, հատկապես մեր հույզերը, սպասումը եւ առավել եւս մեր երևակայությունը մեզ այստեղ շատ խանգարում է։ Մենք ցավոք սրտի մեր միտքը կառավարել որևէ կերպ չի ստացվում։ Այո, նու դժվարությամբ է ստացվում, բայց կարծում եմ ստացվում է, որովհետև ամեն դեպքում մեր այս համախմբվածությունը, մեր մասնագետների, ժողովրդի, քաղաքացիների համախմբվածությունը ցույց է տալիս, որ մենք կարողանում ենք ամեն դեպքում ժողովել մեր ուժերը եւ կարողանում ենք մի պահ մի կողմ դնել մեր հույզերը եւ ակտիվ աջակցություն ցուցաբերել։ Այսինքն ես այս առումով այդքան էլ հոռետեսական ընկալում չունեմ, ես կարծում եմ, որ մենք կարողանում ենք ամեն դեպքում պինդ գտնվել, որովհետեւ գործում են բոլորը, հա, դուք տեսնում եք, որ բոլորը համախմբված են, այո, կարծես մեկ բռունցք, իսկ ինչ անել մեղքի զգացումի հետ։ Երբ անգամ տանից դուրս գալիս կամ մեկ գավաթ սուրճ ըմպելիս դու քեզ մեղավոր ես զգում, որ այս պահին ինչ-որ մեկի ընտանիքում վերջին լույսը մարեց, որ ինչ-որ մեկի տղան, եղբայրը այս պահին սահմանին զոհվեց եւ զոհվեց հանուն այդ րոպեների, որոնք մենք շարունակում ենք ապրել։ Շատ ցավոտ, բայց նաև շատ կարևոր հարց եք տալիս, որովհետև կարծում եմ մեզանից յուրաքանչյուրը սրա հետ ապրում է, բայց մենք անպայման պիտի իմանանք, որ մեղքի զգացումը եւ նույնիսկ մեղադրանքը սրանք երկու զգացումներ են, որոնք անձին եւ մեր ուժերը տանում են դեգրադացիայի։
Այսինքն մենք էմոցիոնալ, ֆիզիկապես եւ ինտելեկտուալ առումով սկսում ենք դեգրադացվել, քայքայվել, կորցնել մեր ուժերը։ Մեղադրանքը պետք է վերափոխել պատասխանատվությամբ։ Այսինքն, եթե մենք այստեղ նստենք օրինակ հայհոյախառն, ատելությամբ լցված կոչեր բարձրաձայնենք թշնամու դեմ, իհարկե բոլորս կհասկանանք, բայց սա որևէ բան չի փոխի եւ որևէ կերպ չի օգնի։ Մենք պիտի պարզապես հասկանանք, տարբերակենք փոխելի եւ ոչ փոխելի բաները։ Այսինքն, այս պահին սա փոխելի է, սա փոխելի չէ։ Ինչը փոխելի է, ես դրա վրա պիտի աշխատեմ, այսինքն պիտի ջանքերս ներդնեմ այդ ուղղությամբ։ Եվ գիտեք, մենք բոլորս հիմա ստրես ենք ապրում եւ ստրեսը մեր պաշտպանական արձագանքն է իրականում մեր օրգանիզմի։ Այսինքն մենք գերլարում ենք ունենում եւ այդ գերլարումը նրա համար է, որպեսզի մենք գործենք եւ հաղթահարենք այս ճգնաժամը։ Ես կոչ կանեի բոլորիս այդ գերլարումը իրականում ուղղել գործողությունների ուղղությամբ, հա, սկսել հետևել բոլոր կանոններին, օրենքները պահպանել, չգիտեմ, ՀԴՄ պահանջել, հետևել շատ կարևոր կանոնների, որոնք մեր պետականության համար, մեր պետության համար այս պահին կարևոր են, հա, ներքին այդ լարումները չխորացնել, այսինքն կոնֆլիկտները մեր միջև, այո, մեր միջև կոնֆլիկտները թողնել, հետաձգել հետոյի համար, մենք դրանք կարող ենք լուծել հետո, հիմա դրա ժամանակը չէ, մենք իսկապես պիտի յուրաքանչյուրս հասկանանք, որ ինքներս մեզ հասկանալով, նաև թույլ տալով ինչ-որ պահերի հույզեր ապրել, հա, յուրաքանչյուրս կարող ենք մի պահ մտնել մեր սենյակ, արտահայտել մեր հույզերը, լաց լինել, մի քիչ այսպես բաց թողնել մեզ, բայց պիտի դուրս գանք սենյակից եւ հասկանանք, որ մենք հիմա զինվոր ենք, յուրաքանչյուրս պատերազմի ժամանակ զինվոր ենք եւ պիտի զինվոր ենք մի քանի ուղղությամբ միաժամանակ։ Այո, մայրերը պիտի հոգ տանեն իրենց երեխաների մասին, իրենց ամուսինների մասին, ամուսինները իրենց ընտանիքի մյուս անդամների, մեծերի, այսինքն մենք յուրաքանչյուրս պիտի իմանանք, որ այսպես ցանցի նման կապված ենք մեր շրջապատող բոլոր մարդկանց հետ, եւ երբ որ այս ցանցի մի կետում ինչ որ բան այն չէ լինում, այսինքն ես հուսահատվել եմ, ես արտահայտում եմ ինչ որ հոռետեսական գաղափարներ, ես անմիջապես ազդում եմ այս ցանցի բոլոր հանգուցային կետերի վրա, այսինքն մենք պիտի իմանանք, որ մենք ինքներս շատ կարևոր օբյեկտ ենք տվյալ պահին մեր պետության համար եւ պիտի հաշվի առնենք, թե ինչպես են մեր խոսքերը, արտահայտությունները, մեր դեմքի արտահայտությունը անգամ ինչպես է ազդում մեր շրջապատի մարդկանց վրա։ Մենք հուսահատվելու իրավունք այս պահին չունենք։ Այսինքն մեր քննարկման նախաբանը, եթե փորձենք ամփոփել, կհասկանանք, որ առանցքային հստակ առաջադրանքներ այսպես տրվեց մեզ, այն է, որ զգացմունքային դաշտից, աներևույթ դաշտից անցնենք առարկայական հստակ, ինչպես որ ներկայացրեցիք զինվորը կամ զինծառայողը ունի մարտական խնդիր, այլ հարց է կզոհվի, թե ողջ կմնա, բայց դրանից խնդիրը չի փոխվում։ Հիմա էլ մենք մի կողմ դնենք մեր ճակերտավոր եսասիրությունը, այդ բոլոր անձնային առանձնահատկությունները եւ համախմբվենք, բայց համախմբվենք ոչ թե հոռետեսության շուրջ, ինչ որ պաթետիկ արտահայտությունների շուրջ, այլ կամ հստակ գնանք ինչ-որ միտեղ սկսենք թխել հաց, օրինակի համար, գնանք ինչ-որ միտեղ սկսենք տեսակավորել դեղորայք, կրենք դիմակը, եթե ոչինչ չենք կարողանում անել, գոնե նպաստենք, որ այդ զինվորի մահճակալը չզբաղեցնի քաղաքացիականը։ Որոնք են առաջին օգնության ոսկե կանոնները տագնապի դեպքում։ Առաջին ոսկե կանոնն է մեղադրանքը դադարեցնել եւ անցնել պատասխանատվության դաշտ։ Այսինքն սա մեր առաջին արձագանքն է գրեթե միշտ։ Մենք սկսում ենք մեղադրել, բարկանալ, անզորություն զգալ, բողոքել, բայց պիտի սա դադարեցնենք եւ անցնենք պատասխանատվության դաշտ եւ զուտ դատողությունների դաշտ։ Որն է իմ դերը, ես այս պահին ինչ կարող եմ անել։ Առաջին օգնությունը սա է։ Երկրորդը՝ լինել ֆիզիկապես ակտիվ։ Սա շատ կարևոր է։ Մենք պիտի ֆիզիկական ակտիվությանը մեծ նշանակություն տանք այս պահին, որովհետև իսկապես բոլորս գերլարման պայմաններում ենք, մենք անընդհատ բացասական տեղեկատվության հոսքի տակ ենք եւ անընդհատ ստրես ենք ապրում եւ այս լարվածությունը պիտի պարպենք։ Սա ոնց որ ֆիզիկական առաջին բուժօգնությունն է, հա, ստրեսի ժամանակ։ Հաջորդը մենք պիտի անցնենք
պիտի անցնենք գործողությունների եւ պիտի պլանավորենք այդ գործողությունները։ Օրինակ մեր օրվա անելիքները։ Այո, շատ ճիշտ եք, մենք պիտի վերականգնենք մեր օրվա ռեժիմը։ Ես օրինակ տեսնում եմ, անընդհատ հորդորում եմ նաև ուսուցիչներին, տարբեր մարդկանց, որոնք աշխատում են եւ իրենց աշխատավայրում բնականաբար խոսում են այս թեմաների շուրջ։ Իհարկե, կարելի է աշխատանքի առաջին 5 րոպեն, 10 րոպեն նվիրել այս թեմաներին եւ ինֆորմացիա փոխանակվել, հարցնել յուրաքանչյուրի հարազատի մասին, բայց մեր պարտքն է այս պահին վերադառնալ մեր գործին, որովհետեւ առօրյա ռեժիմի պահպանումը, բնականon ռիթմին վերադառնալը այս պահին մեր սթրեսը հաղթահարելու, ճգնաժամը ոնց որ հսկողության տակ պահելու լավագույն ձևերից եւ միջոցներից մեկն է։ Այդ ազգային կարգապահությունը, եթե առօրյա կարգապահությունը խախտվեց, դա բերելու է ինքնահոսի եւ ինչպես դուք ասացիք, ցանցում ընդհանուր առաջնագծում առաջացնելու է բազմաթիվ խնդիրներ։ Նաև խոսենք պատերազմից հետո պատճառահետևանքային իրար հաջորդող հետևանքներին, որոնց մենք կարող ենք առերեսվել։ Դա տագնապն է, դա տնտեսական ճգնաժամն է, այսինքն հիմա միմյանց մեղադրելով, որ միգուցե որևէ մեկը իր հույզերը, իր հուզմունքը, իր հարազատի կամ ընկերոջ հետ սրճարանում է կիսում այդ պահին, դա դեռևս չի նշանակում, որ դա հանցագործություն է, որովհետև մենք տեսնում ենք, որ քաղաք այս պահին կանգնած է, որևէ մեկը սիրտ եւ տրամադրություն չունի ոչ խանութ գնալու, ոչ սրճարանից օգտվելու, անգամ երեխաների տարեդարձներն են հետաձգել հարսանիքները, ամեն ինչը, բայց մենք ունենք փաստացի այնինչ ունենք եւ պարտավոր ենք ապրել, պարտավոր ենք շարժվել առաջ։ Գիտեք, բնականաբար այն բոլոր հետևանքները, որոնք տնտեսական, քաղաքական, առողջապահական եւ այլն, սրանք բոլորը հավանաբար ակնկալվող են եւ մենք գիտենք, անխուսափելի են, բայց իհարկե կան նաեւ տարբեր հետևանքներ, որոնց մասին մենք գուցե չենք մտածում եւ չենք կռահում, դրանք տարբեր ծայրահեղական ընկալումներն են նաեւ, հա, ինչպես նաեւ ագրեսիայի բռնկումները, որովհետև պատկերացրեք, որ տարաձայնությունները, քաղաքական ընկալումները, դրանք պատերազմից հետո պահպանվելու են եւ կարող են սրվել եւ մենք իհարկե պարտավոր ենք պատերազմից հետո ել ավելի զգոն լինել, որպեսզի մեր մի տեսակ ջլատված, սպառված, վիրավոր պետությունը շարունակի վնասվել, հա, այսինքն մենք պատերազմից հետո էլ դեռևս երկար ժամանակ պիտի փորձենք պատասխանատվություն դրսևորել, որպեսզի կարողանանք այդ վերականգնողական գործընթացին մասնակից դառնալ։ Մենք հիմա տեսնում ենք այսօր մեր հանրության մեջ մի բացասական դրսևորում, որ բոլորը խոսում են ամեն ինչի մասին եւ կատարում են վերլուծություններ այն հարցերի վերաբերյալ, որոնց իրենք տեղյակ չեն։ Կոմպետենտ չեն, իրավասու չեն։ Այո, մենք պիտի հստակ առանձնացնենք, ես արդյոք սրա մասնագետն եմ։ Եթե ես սրա մասնագետը չեմ, ուրեմն ավելի լավ է սրա մասին հիմա չխոսեմ։ Այսինքն ինքնագործունեությամբ չզբաղվենք, Այսինքն եթե տեսնում ենք, որ կան ձևավորված խմբեր, թիմեր, ավելի լավ է պատրաստի գնանք եւ միանանք այդ առաջնորդողին եւ թիմին եւ այնտեղ գոնե կամ ֆիզիկապես կամ հոգեպես կամ ինչ որ կերպ օգտակար։ Այո, գիտեք, կասեմ նաեւ հետեւյալը, երբ որ յուրաքանչյուր ոք այս պահին օգտվում է տարբեր ծառայություններից, իր տանը կատարում է իր բոլոր պարտականությունները, որոնք ունի, այսինքն պահպանում է իր բնականon ռեժիմը կյանքի, սրանով էլ է օգնում, այսինքն պարտադիր չի, որ բոլորս վազենք փողոց եւ աղաղակելով օգնություն առաջարկենք բոլոր պատահած մարդկանց, այսինքն մի տեսակ անկազմակերպ գործողություններից էլ պիտի զերծ մնանք։ Պաշտպանության նախարարությունը ռազմական գործընթացը կենտրոնացված կառավարում է, առողջապահության նախարարությունը առողջապահական գործընթացները կառավարում է, ներառյալ հոգեբանական, հոգեբուժական ծառայությունները, մնացած բոլոր ոլորտներն էլ թող շարունակեն եւ քաղաքացիներն էլ այդ տան այդ նույն պատասխանը։ Դա չի նշանակում, որ եթե մենք առաջնագծում չենք, ուրեմն մենք ոչինչ չենք անում։ Բոլոր զինվորների զանգերը եւ հարցը հետեւյալն է լինում. դուք ոնց եք, հո դուխից չեք ընկել, հո չեք վախենում, մենք լավ ենք։ Եվ այն հայտնի երկխոսությունը մոր եւ որդու միջև, երբ մայրը անverջ հուսահատված ասում է, որ անհանգիստ են, սպասումով լցված են, տագնապի մեջ են, տղան առաջին դիրքից պատասխանում է, ինչ դժվար է ձեզ մոտ, միգուցե գաք մեզ մոտ, այստեղ ավելի հանգիստ է։ Ճիշտ է, կատակ է, բայց ճշմարտություն կա դրա մեջ իսկապես։ Մենք իսկապես իրավունք չունենք թուլանալու եւ խոճապի մատնվելու։ Արձանագրենք, որ եթե անհրաժեշտություն կլինի, երկրի առաջին այրերը Գերագույն գլխավոր հրամանատարի դեմքով կհրավիրեն այն բոլոր մարդկանց, որոնք պետք է գան եւ մեկնեն ռազմաճակատ։ Քանի դեռ դա տեղի չի ունեցել, մենք բոլորս թիկունքում պետք է մի բռունցք դառնանք։ Շարունակական։ Մեզ մատուցել են այս պատերազմը, մենք ինքնասիրության եւ ազգային տարբեր
հանգամանքներից ու գործոններից ընդունել ենք եւ առ այսօր շարունակում ենք եւ կարծես մենակ ենք մղում այս պայքարը, մինչեւ վերջ մղելու ենք։ Չգիտենք թե ինչ տեղի կունենա, ապավինենք մենք մեր ուժերին, բայց չկորցնենք մեր ինքնատիրապետումը։ Եվ գիտեք, մեր այս հուզմունքը, մեր տագնապը հաճախ նաև տարածվում է մեր երեխաների վրա, ովքեր չեն հասկանում, թե ինչ է կատարվում։ 3-4 տարեկան երեխայի վրա հաճախ մենք բարկանում եւ ասում ենք, դե չես հասկանում, թող լսեմ ինչ են ասում, պատերազմը եւ իրենք լսում են բառեր, որոնք իրենց համար խորթ են։ Ինչ անել այս իրավիճակում, այդ ինքնակառավարումը ինչպես կարողանալ ձեռք բերել, որովհետեւ երեխան ամենևին էլ մեղավոր չէ, որ Փառք Աստծո դեռևս չի լսել, թե ինչ ձայներ են դուրս գալիս ռմբակոծությունից հետո, եթե մեր Արցախահայ բնակչության երեխաները ավելի պատրաստական են, ավելի նույնիսկ լինում են դեպքեր, երբ ասում են դե թողեք խոխանները թող խաղան, իրանք չգիտեն ինչա կատարվում, բայց մենք այսպես նյարդային ենք լցված, որ դու հիմա այստեղ տնահանգիստ նստած ես, թող ես լսեմ լուրերը։ Դες Լիլիթ, հատկապես դա շատ ավելի արտահայտված կլինի, երբ որ դպրոցներում մանկապարտեզները այս պահին փաստորեն չեն գործում եւ այդ երեխաները մնալու են ընտանիքում եւ տեսնելու են այդ մթնոլորտը, չեն ծրվելու, նրանք չեն հասկանալու ծնողի դեր այս ամենը։ Գիտեք, իհարկե պատասխանատվությունը շատ մեծ է, որովհետև եթե երեխաները դպրոց գնային, պարտեզ գնային, ավելի հեշտ կլիներ մի փոքր ծնողների համար։ Ես հորդորում եմ լինել անկեղծ եւ ազնիվ, այսինքն ամեն բան թաքցնել պետք չէ։ Երեխաներին պետք է բացատրել, որ մենք հիմա դժվար դրության մեջ ենք, որ մենք բոլորս լարված ենք, կան խնդիրներ։ Գիտեք, երեխաները իրականում ավելի մեծ հնարավորություններ ունեն, քան մենք կարծում ենք։ Երբ որ մենք երեխաներին ասում ենք, որ գիտես, հայրիկը շատ հոգնած է այսօր եկել աշխատանքից, մենք պիտի լուռ լինենք, երեխաները իսկապես հասկանում են։ Իսկ երբ որ մենք նրանց չենք բացատրում եւ սկսում ենք բղավել, ինչ որ sense անհասկանալի արձագանքներ տալ, երեխաները դրանց ստրես են ապրում։ Այսինքն, երբ որ մենք նրանց բացատրում ենք, որ պատերազմը ինչ է, համացանցում հրապարակված նյութեր կան, ինչպես երեխաների հետ խոսել պատերազմի մասին։ Երեխաները շատ լավ գիտեն, իրենք էլ են կռվում, բախվում իրար հետ, խաղալիքի համար, ինչ որ բանի համար։ Մենք կարող ենք ասել, որ սա կոնֆլիկտ է, բայց մեծ կոնֆլիկտ է, պետությունների միջև կոնֆլիկտ է։ Եվ մենք ճշմարիտ բանի համար ենք պայքարում, եւ մենք անպայման հաղթելու ենք, որ մեր զինվորները մեզ պաշտպանում են։ Երեխաները արձագանքում են մեր հուզական արձագանքներին, ընկալում են դրանք եւ դրանից են սարսափում։ Երբ որ մենք վախեցած ենք շատ եւ խոճապի մեջ ենք, նույնիսկ ամենահուսադրող բառերը եթե ասենք, սա երեխան չի ընկալելու եւ չի հավատալու սրան։ Որովհետեւ տեսողական ընկալում է, այո, մեր լսողականը, այո, ընկալում է մենք ինֆորմացիայի 73%-ը ընկալում ենք ինտոնացիայից, մարմնի լեզվից։ Երեխաները եւս, այսինքն կարևոր չէ բառերով ինչ ենք ասում, կարևորը էմոցիոնալ ինչ ենք ցույց տալիս։ Ես քիչ առաջ ասեցի, հա, որ մի փոքր պիտի զսպենք մեր արձագանքները, այդպես սարսափ պիտի չցուցադրենք։ Եվ պարզապես երեխաներին պիտի ասենք, որ սա կոնֆլիկտ է, որ մեր պետությունը ամեն ջանք գործադրում է, որ ինքը ապահով իրավիճակում է, որ մեծերը գիտեն, թե ինչ են անում, որ ինքը կարող է օրինակ օգնել, եթե անի այս կամ այն բանը, որ մենք հիմա խաղալիքներ ենք վերցնում, տանելու ենք Արցախից եկած բալիկներին տանք, մենք հիմա գնալու ենք, չգիտեմ, խաղահրապարակում դու խաղալու ես իրենց հետ, մենք սա պիտի անենք հիմա, նա պիտի անենք, դու պիտի հիմա մի փոքր խելոք խաղաս, որովհետև մենք կարևոր բան ենք լսում, այ շատ ապրես, շատ օգնեցիր, դու էլ ես մեզ օգնում ես իրավիճակում, այսինքն նրան հեռացնել, այլ ընդհակառակը դարձնել մասնակից գործընթացի, որտեղ ինքը շատ ավելի այո, մենք մի փոքր հաշվի առնելով, որ երեխաները անպայման մասնակցում են, եթե տանը չլսեն, հարևանից, կողքից, բակից, ամեն տեղից լսելու են, լուրերը հեռուստատեսությունից, որ անդադար միացված է, լսելու են։ Դրա համար ավելի լավ է մենք բացատրենք, խոսենք երեխաների հետ, որ երեխան նաև վախերի եւ անհանգստությունների դեպքում մեզ դիմի իր հարցերով։ Սա եւս կարեւոր է։ Մի քիչ ավելի մեծ երեխաների իրար նյութեր են փոխանցում, պիտի հաշվի առնենք։ Իրենք հեռախոսով իրենց համար հասանելի այն ամենը, ինչ մեզ համար է հասանելի։ Հետևաբար մենք պիտի երեխաների հետ զրուցենք, որ իրենց նշան անենք, որ դու կարող ես ինձ հետ այս թեմաների շուրջ խոսել, որ երեխան մեզ դիմի, մենք իրեն բացատրենք, ինչպես նաև երեխաները եւս ինֆորմացիայի կրող ու տարածող են։ Դուք տեսաք, որ ինչ որ սոցիալական ցանցեր նաև արգելափակվեցին, որովհետև վտանգ կար եւ հիմնականում տարածողը թիրախավորում են երեխաները եւ երեխաներն էլ էին, այո, տարածում։ Այսինքն մենք հիմա պիտի իսկապես երեխաներին էլ ճիշտ ձևով մասնակից դարձնենք։ Ինչ անել, որ ողջ այս տեղի ունեցող իրականությունը հետագայում մեր երեխաների գենետիկ հիշողության մեջ բացասական այդ սև կետը չթողնի։ Օրինակ, ինչպես մեզ վրա է թողել 1915 թվականի դեպքերը, դա միևնույն է մեր գենետիկ հիշողության մեջ կա։
Գիտեք, ճգնաժամերը իրար հաջորդում են եւ դրանք իրականում որակական փոփոխությունների ժամանակաշրջաններ են։ Այսինքն ճգնաժամ ինչ է նշանակում։ Ճիգեր գործադրելու ժամ։ Տարբեր լեզուներում նաեւ ստուգաբանությունը բառի իմաստը հետեւյալն է. դժվարություն, վտանգ եւ գործելու հնարավորություն։ Ճգնաժամերը իրականում մեզ նոր որակներ ձևավորելու հնարավորություն են տալիս եւ մենք պիտի, երբ որ մենք այդ մարտահրավերը ընդունում ենք եւ ձևավորում ենք այդ որակները, մեր հիշողության մեջ չի կարող պահպանվել սա որպես մեզ ընկճող, ճնշող, կոտրող մի բան։ Սա որպես հաղթանակ է մնում մեր հիշողության մեջ, որպես ձեռք բերած, այո, որպես ձեռք բերած եւ սովորած, կարծես մի դաս, որի ժամանակ որ մենք սովորել ենք շատ կարեւոր բաներ։ Հիմա մեզանից յուրաքանչյուր պիտի հասկանա այս ճգնաժամը ինչ մարտահրավեր է կոնկրետ իրենն նետում, հա։ Եթե մենք մեր ձայնը ծախել ենք, պիտի մտածենք, որ այլևս երբեք դրա իրավունքը չունենք։ Եթե մենք օրենքներ ենք խախտում, եթե մենք կոռուպցիայով ենք զբաղվում, եթե մենք անում ենք բաներ, որոնք ջլատում են մեր պետությունը, եթե մենք աղբը թափում ենք, մենք պիտի մտածենք, որ այսպիսի վտանգների առաջ կարող ենք կանգնել։ Ցանկացած ճգնաժամ առհասարակ տարիքային, անձնային, պետական, առողջապահական նոր որակներ ձևավորելու համար է, հնարավորություն է։ Սա կարծում եմ կփաստեն բոլոր մասնագետները իրենց ոլորտից։ Դրա համար մենք պիտի հասկանանք մենք ինչ ունենք անել, այդ որ նոր որակները պիտի ձևավորենք։ Միայն այդ պարագայում մենք մի տեսակ որպես վնասված չի մնա հիշողության մեջ։ Բացառված է, այս անգամ այդպես չի լինելու։ Մենք ունենք այնինչ ունենք եւ կշարժվենք առաջ, շնորհակալություն։ Ձեզ նույնպես։ Այս պահին առաջարկում եմ դիտենք մեր լրագրողի պատրաստած ռեպորտաժը եւ տեսնենք, թե Արցախից եկած մեր հայրենակիցները առաջին հերթին ում են դիմում կացարանի խնդիր ունենալու դեպքում։ Արցախցին ապահով ձեռքերում է։ Այս օրերին Հայաստանում հյուրընկալված մեր հայրենակիցներին ասում է Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը։ Վերջինիս նախաձեռնությամբ ստեղծված ընդունիչ եւ բաշխիչ կայանը կատարում է հյուրերի կարիքի գնահատում, այնուհետև տրամադրում կացարան եւ այն ամենն ինչ անհրաժեշտ է։ Գնահատվում է ընտանիքի կարիքը 100%-ով եւ ըստ կարիքի ընտանիքին բաշխում ենք հանրապետության տարածքով, մարզերով եւ Երևանում։ Եթե ըստ կարիքի ընտանիքը Երևանի կարիք ունենք, Երևանում, եթե չէ, բաշխում ենք իրենց մարզերով։ Ընդունիչ բաշխիչ կայանում մինչ կացարանի հարցի լուծումը Արցախի քաղաքացիները կարող են մնալ մեկ ամբողջ օր։ Անգամ պատերազմական իրավիճակում Արցախի երեխաները զրկված չեն կրթության իրավունքից։ Նախարարությունը հոգում է նաև այդ հարցը։ Եթե ընտանիքում կա դպրոցահասակ երեխա, ընտրվում է այնպիսի բնակավայր, որտեղ դպրոց կա։ Մեր նախարարության միջոցներով բավականին կամավորական նախաձեռնություններ կան, բավականին եւ պետական միջոցներ կան, որոնց հարագումարում ձևավորվում է որոշակի շտեմարան, ուտելիքի, սննդի եւ նաեւ ֆինանսական, եւ դա տրամադրվում է այդ մարդկանց ըստ հասցեների արդեն։ Շատ շնորհակալ եմ, ստեղի աշխատողներն են շատ մեծահոգի, բարերով, ամեն ձևի աշխատում են, որ մարդ իրան մարդը զգա, լավը զգա։ Նախարարության հետ մեկտեղ արցախցիներին իրենց օգնության ձեռքն են մեկնում նաև անհատ կամավորներ։ Վստահեցնում են, ամեն ինչ անում ենք մեր քույրերին ու եղբայրներին սեր ու ջերմություն տալու համար։ Կա հնարավորություն կարելու եւ հրավիրում ենք հատկապես այն կանանց, ովքեր որ ունեն սեր կարելու եւ ձևելու հետ։ Արտադրելու ենք հագուստ եւ այդ հագուստը նախատեսված է լինելու առաջնահերթ հենց այն երեխաների համար, այն ընտանիքների համար, որոնք այսօր գտնվում են Հայաստանում։ Ստեփանակերտից Հայաստան եկած Սովինարը առաջիններից է, որ այստեղ փորձում է համատեղել հանրաժեշտն ու հաճելին, ցանկանալով այս օրերին ինչ-որ չափով հոգալ ընտանիքի կարիքները։ Սեպտեմբերի 28-ին եկել ենք միանգամից նկողից դուրս ենք եկել երեխաներով, այսինքն մեզ բերել են էլի։ Հետո եկել ենք Վարիկամի տուն ու դա ինչքան պիտի մնանք սենց, պիտի ինչ-որ բանով զբաղվենք կամ ինչ-որ բան գտնենք, որ աշխատենք ու ոնց որ թե գտա։ Արցախցին գտնվում է շատ ապահով ձեռքերում, Արցախցու մեջքին կանգնած է Հայաստանի Հանրապետությունը եւ բոլոր դեռահանված Արցախի քաղաքացիները, որոնք գալիս են Հայաստանի Հանրապետության, գտնվում են մեր ապահով ձեռքերում եւ այն բոլոր խնդիրները, որոնք պատկանում են նրանց, այդ պատկանում են նաեւ մեզ։ Արցախից Հայաստան եկած մեր հայրենակիցներին նախարարությունը իրազեկում է սոցիալական աջակցություն ստանալու համար զանգահարել նախարարության թեժ գծերին,
114 կամ 117 հեռախոսահամարներով։ Ինչա դուր եկավ մեր հյուրի այն խոսքը, որ ցանկացած պատերազմական իրավիճակ անգամ պետք է դիտարկել որպես նոր հնարավորություն եւ սրա արդյունքում համախմբվելով, փոխելով մեր գիտակցությունը կառուցել ավելի հզոր, առողջ եւ ամուր երկիր։ Ամեն ինչ սկսում է մեզանից։ Մեր ուժը մեր միասնականությունն է, իսկ միասին փորձը ցույց է տվել, որ մենք ամեն տեսակի դժվարություն պատրաստ ենք հաղթահարել։ Հաղթելու ենք առայժմ։